Զոհվածների ծնողներին Եռաբլուրում բռնությամբ բերման ենթարկած, նրանց մարմնական վնասվածք հասցրած ոստիկանների նկատմամբ քրեական գործ էր հարուցվել։ Մեկ տարի երկու ամիս տևած քննությունից հետո ոստիկանների գործողություններում հանցակազմի բացակայության հիմքով գործը կարճվել է։ 2022 թվականի սեպտեմբերի 21-ին ի նշան բողոքի զոհերի ծնողները փակել էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի ճանապարհը։ Ի սկզբանե գործողության դիմաց ծնողները ակնկալիք չունեին, որ գործ կհարուցվի։ Մինչև որվա իշխանություններից չազատվենք, որևէ իրավական հարց չի լեցվում։ Տուժողների պաշտպանին առավել զարմացրել է ոչ միայն գործի կարճումը, այլ նաև այն, որ ստացված փաստաթղթերում սևով սպիտակի վրա գրված է, թե զոհերի ծնողների նկատմամբ հանրային քրեական հետապնդում չի իրականացվում։ Հանրային քրեական հետապնդում չարուցել։ Այսինքն մի հատ իրանք են մեզ այնպես լավություն անում, երբ ծնողների նկատմամբ քրեական գործ չեն հարուցում։ Փաստաբանը նաև գործից որոշ մանրամասներ հրապարակեց, բերելով փաստեր այն մասին, որ գործում առկա է հանցակազմ ու որ առաջին հերթին իրավական տեսանկյունից 44-օրյա պատերազմում զոհված հայրենիների ծնողների նկատմամբ անարդար վերաբերմունք է դրսևորվել։ Քննիչի հարցը. Եթե ոստիկաններից որևէ մեկը մոտենար ձեզ և հայտնել, որ Եռաբլուր զինվորական պանթեոն է գալու ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ապա դուք պատրաստակամ եք հեռանալ դեպքի վայրից, թե ոչ։ Ըստ իշխանության Նիկոլ Փաշինյանը և Հայաստանի Հանրապետության քաղաքացին միաժամանակ չեն կարող գտնվել նույն վայրում։ Ի սկզբանե բերման են ենթարկվել 34 քաղաքացի, նրանց մասով ոստիկանությունը որոշել է վարչական հայց ներկայացնել դատարան։ 12 քաղաքացու մասով հենց ոստիկանությունը ինքը ընդունում է, որ քաղաքացիները վարչական իրավախախտում չեն կատարել, այս քաղաքացիները բերման են ենթարկվել անօրինական, այս քաղաքացիներին բերման ենթարկվող ոստիկաններ պետք է չէ ենթարկվեն պատասխանատվության։ Նախ իրավական անարդարություն են որակում կատարված պատերազմում զոհված տղաների ծնողներն ու պաշտպանը, հետո նաև հիշեցնում են մեծ է բարոյական վիրավորանքը։ Մեջբերում են նաև կատարվածի շուրջ վարչապետի իշխանության ներկայացուցիչների հրապարակային խոսքը, որ կրկին պնդում էին, թե ոստիկանների արածը հանցակազմ չի պարունակում։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։